Հայաստան Խաղաղապահ բրիգադի հրաձգային գումարտակի օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակում ՆԱՏՕ-ի չափորոշիչներով երկրորդ մակարդակի ինքնագնահատման զորավարժությունը մեկնարկեց բրիգադի տեղակայման վայրում անցկացված հանդիսավոր միտինգով։ Դիմելով ենթականերին, բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արթուր Սիմոնյանը հորդորեց վարժանքների ընթացքում անել առավելագույնը՝ լավագույնս հանդես գալու, բրիգադի կողմից խաղաղապահ առաքելությունների ընթացքում ձեռք բերված արհեստավարժությունը միջազգային դիտորդներին ըստ պատշաճի ներկայացնելու համար։ Հանդիսավոր միտինգին հաջորդեց շարային ստուգատեսը, որի ընթացքում ստուգվեց փոխգնդապետ Վասակ Ավետիսյանի ենթակայությամբ գործող գումարտակի պատրաստությունը, բարձր մարտական աստիճանի և զորահավաքային փաստաթղթերը, ինչպես նաև անձնակազմի և սպառազինության առկայությունը։ Կազմելով շարասյուն, ստորաբաժանումը նախանշված ժամին լքում է տեղակայման վայրը և շարժվում դեպի խաղաղապահ գործողությունների գոտի։ Հաշվի առնելով այն, որ խաղաղարար գործողությունների տարածաշրջանը վերահսկվում է պայմանական ահաբեկչական խմբավորումների կողմից, ապահովության նկատառումներով շարասյունը գլխավորում էր հետախուզական դասակի գլխամասային երթային ուղեկալը։ Եվ ահա ստուգելու համար Շարասյան կազմում շարժի մեջ գտնվող ստորաբաժանման կողմից անակնկալ հարձակմանը դիմագրավելու ունակությունները երթուղու ընթացքում պայթեցվեց ինքնաշեն պայթուցիկ։ Զորավարժության սցենարի համաձայն պայթյունի հետևանքով շարքից դուրս եկավ զինծառայողներին տեղափոխող Շարասյան մեքենաներից մեկը։ Զինծառայողներից երկուսը ստացան լուրջ մարմնական վնասվածքներ։ Հաշված վայրկյանների ընթացքում ստորաբաժանման զինծառայողներն անցնում են պաշտպանության։ Այդ ընթացքում վիրավոր զինծառայողներին ցուցաբերվում է անհրաժեշտ առաջին բուժօգնությունը, ինչից հետո էլ Շարասյան կազմում երթևեկող բուժծառայության մեքենայով կատարվում է նրանց տեղափոխումը դեպի Զինավան։ Իդեպ այդ նույն սցենարի համաձայն Շարասյան հեռանալուց հետո ի հայտ է գալիս ստորաբաժանման զինծառայողներից մեկի բացակայությունը։ Ըստ այդմ, պայթյունի շրջանը վերադառնում որոնողական հատուկ խումբը, որն էլ տեղում ապահովելով անվտանգության անհրաժեշտ պահանջները, որոնողական աշխատանքների արդյունքում գտնում և Զինավան է փոխադրում տվյալ զինծառայողին։ Նույն օրը հետախուզության կողմից ձեռք բերված տվյալների համաձայն պարզվում է, որ մոտակա բնակավայրերից մեկում է գտնվում ահաբեկիչների զինապահեստը։ Ավելին, ըստ որոշ տվյալների, այնտեղ է պատսպարվում նաև ահաբեկչական խմբավորման առաջնորդներից մեկը։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, որոշում է ընդունվում անցկացնել անակնկալ հարձակողական օպերացիա։ Վաղ առավոտյան կայծակնային արագությամբ իրականացված գործողության արդյունքում խաղաղապահներին հաջողվեց վնասազերծել և ձերբակալել երկու ահաբեկչի։ Հարցաքննության ընթացքում ձեռք բերված ցուցմունքները վկայում էին, որ մոտակա բնակավայրերից մեկի տեղամասում գործում է ահաբեկիչների պատրաստման ճամբար, որտեղ էլ վերջիններս վարժանքներ են անցնում, նպատակադրվելով ահաբեկչական բնույթի հարցակումներ գործել խաղաղապահ ստորաբաժանումների նկատմամբ։ Նշենք, որ գումարտակի որակավորմանը միտված վարժանքների շրջանակում կազմակերպվեցին և իրականացվեցին խաղաղարար առաքելությունների ընթացքում հնարավոր գրեթե բոլոր գործողությունները։ Մասնավորապես գնահատվեցին հսկիչ անցագրային դիտակետում ծառայության մեջ գտնվող զինծառայողների կողմից ագրեսիվ տրամադրված ամբոխի դիտարկման, կառավարման և հակազդման գործողությունները։ Այդ ամենից զատ ստորաբաժանման վերահսկման շրջանում սկսում են գործել պարեկային խմբերը, որոնք խաղաղ բնակչության անդորը վերահսկելուց բացի ապահովում են նաև բարեգործական օգնություն տեղափոխող շարասյուների անվտանգ շարժը։ Զորավարժությունների ընթացքում գնահատական տրվեց նաև խաղաղարար առաքելության շրջանակում դիտարկում անցկացնող Շարասյան նկատմամբ անակնկալ հարձակման դիմագրավմանը, պաշտպանության կազմակերպման ու հակահարձակողական բնույթի գործողություններին։ Իդեպ Շարասյան հանդեպ կատարված հարձակման հակազդման գործողություններին ներգրաված էին նաև պաշտպանության նախարարության ռազմաավիացիոն ուժերի ուղղաթիռները, որոնց միջոցով ոչ միայն հուշկու կրակ էր հասցվում ահաբեկիչների ուղղությամբ, այլև ապահովվում էր վիրավոր զինծառայողների արագ տեղափոխումը Զինավան։ Հարկ է նշել, որ վիրավորված զինծառայողներին առաջին բուժօգնությունը տրամադրվեց հենց ուղղաթիռի թռիչքի ընթացքում։ Զինավանում կատարած վայրէջքից հետո էլ վիրավորները տեղափոխվեցին ռազմաբժշկական ծառայության դաշտային հոսպիտալ, որտեղ էլ տրամադրվեց անհրաժեշտ բուժօգնությունը։ Զորավարժության վերջին օրն էլ խաղարկվեց խաղաղարար ուժերի կողմից ահաբեկիչների պատրաստման բազայի հարձակման գործողությունը։ Դրա ընթացքում ականանետային գնդակոցման ու ռազմական ուղղաթիռների կողմից ցուցաբերված աջակցությունից հետո ստորաբաժանումներից մեկն իր վրա է վերցնում ահաբեկչական բազայից հրահրվող կրակը։ Այդ կերպ այլ ուղղությունից հիմնական հարձակումը զարգացնող ստորաբաժանմանը հնարավորություն ընձեռելով ավարտին հասցնել մարտական գործողությունը։ Համատեղ ջանքերի արդյունքում պայմանական ահաբեկիչների բազան ոչնչացվեց, մի խումբ ահաբեկիչներ էլ ձերբակալվեցին և հանձնվեցին տեղի իրավապահ մարմիններին։ Նշենք,
որ բարդ լեռնային ռելիեֆում անցկացված մարտական գործողությունը մեկ անգամ եւս փաստեց գումարտակի զինծառայողների տարիներով հղկված եւ կատարելության հասցված փոխգործակցության բարձր աստիճանն ու գործողությունների ներդաշնակումը, ինչը բնականաբար չէր կարող աննկատ մնալ թե տեղի եւ թե միջազգային դիտորդների կողմից։ Հրաձգային գումարտակի օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակում անցկացված զորավարժության ավարտին զինավանում կայացավ պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Հավելենք, որ այս օրինակ միջոցառումները նպատակաուղված են այն բանին, որ ճշտվի խաղաղապահ ստորաբաժանման համապատասխանությունը ՆԱՏՕ-ի չափորոշիչներին, հստակեցվի ստորաբաժանման զինծառայողների մարտական պատրաստության աստիճանը։ Սցենարն անչափ հագեցած էր եւ ներառում էր խաղաղապահ առաքելությունների իրականացման ընթացքում հնարավոր գրեթե բոլոր իրավիճակները։ Եվ թեպետ դեռ վաղ է գնահատական տալ զորավարժությանը ներգրաված անձնակազմի գործողություններին, այդուհանդերձ ընդհանուր առմամբ կարելի է փաստել, որ հայկական խաղաղապահ բրիգադը հարկ եղած դեպքում պատրաստ է արագ արձագանքելուն եւ ՆԱՏՕ-ի անդամ պետությունների հետ ցանկացած մարտական առաջադրանք համատեղ իրականացնելուն։